Այդ ճոպանուղին շատ շնորհակալ ենք քաղաքի բոլոր բնակիչների անունից եմ ասում, Ավինյան ջան, այդ նոր Նորքից որ երիտասարդական մետրո եկող ճոպանուղին ու այդ ճոպանուղիների ցանցը որ կառուցե, շատ լավն է, շատ հարմարավետ է, ուղղակի մի քիչ դանդաղ է։ Ասենք նոր Նորքից գալիս ես, հասնում ես երիտասարդական մետրո, 20 րոպե է տևում։ Մի քիչ որ ասես արագություն տան, շատ բանը 15 րոպե կոնե մի 5 րոպե լավ կլինի, էլի, արե արել եք էլի, դե, երևի 80% հետ է Պետրոս, որ մի արագությունը որ հաղորդեն, արդեն կլինի 100%-անոց, այդ ճոպանուղիներն է շատ լավ է։ Ուրեմն այս մարդիկ խոստացել էին նաև որպեսզի Երևանի օդանավակայան գնացող շրջանցիկ ճանապարհ կառուցեն։ Շատ լավ ճանապարհ, այդ նորը որ սարքել եք Ավինյան ջան, այդ Փարաքար, այդ Արգավանդը բան որ շրջանցում են, շատ լավ, ուղղակի ավարիայի բուն այ ախպեր, ընդ արագաչափ դրեք այդ պարապ, որովհետև շատ լավ եք սարքել, լայն ճանապարհը, արագընթաց, առանց լուսացույցների, այդ բան, մարդիկ արագ են քշում, ավարիայի բուն է դառնում։